կատակրականը, բայց հուսադրող որոշակի լավ բաներ ունեմ առանց բարձրաձայնելու։ Ես կփորձեմ բան առաջին, ես ինքամ ստեղծեմ։ Լավ ստեղծեմ, որպեսզի խոսեմ մեր բալիկների հետ, և նաև իրանց ներկայությամբ ստանամ հստակ օր, որը շատ երկար չի լինելու, շատ կարճ է լինելու, որ նրանք տեղ են հասնելու և անձամբ իրանք կլսեն այդ Պաշտոնյանի անունից, ով բերելու է, թողելու է մեր բալիկների Ստեփանակերտում։ Ես դա երաշխավորում եմ։ Առավոտ ես ծնողների խնդրում եմ լինել իմ մոտ նախագահականում։ Ես ուղղակի խնդրում եմ, դա ամենակարևորն է, որից հետո կախված է լինելու մեր մնացած քայլերը։ Առաջին ծնողները ստեղ չէ, առավոտ սպասում ենք, ժամը 9-ին։ Ուղղակի խնդրում եմ այդ արդյունքը գողնի չէ, պաս արջում, առավոտի դիրի դիրենը մնայաս զալվա, ժովոր, պամուկ դիրի արդեն խողնի չար, հատքեր, ձեզ ժովոր, տատաս իշտա, չանդա, չարունակի, չարունակի, կա ժովոր, թույնը տա շարունակի, երկրորդը, մեր տեսված երկրի վիճակ, սով, ամեն ինչի պակաս, մեր հղի կանայք արդեն ստիպված կամ ոչ ստիպված այդ ֆիզիոլոգիական պատճառներով կորցնում են չծնված երեխաներին։ Մեր ամեն յորորդ մահ այսօր չսնման արդյունք է։ Ինչի են ուշացել, դուք կարող եք դիրավորեք ինձ, հայոյե, քննադատեք, ուղղակի ուզում եմ դրանով ամիս լինել, ուզում եմ ներող ամիս լինել, ծախսորից եմ կրտնում իրար հարգել, հասել ենք այս վիճակին, որովհետև հավատացել ենք բոլորին, երտերություններին, մագին, հասել ենք մի իրավիճակ, որ շատ երկար ենք քննարկել, 5 ժամ մենք միասնական որոշում չենք կայացրել, բայց ես որպես երկրի նախագահ պարտավոր եմ այդ որոշումը ասել, եթե չհարգվի ժողովրդի կողմից, ապա դա այլ հարց է։ Կարճ, մի քանի օրվա ընթացքում, շատ կարճ, պետք է լուծենք մեր հացի խնդիրը, հումանիտար խնդիրը։ Ես է խանութները բերել են ռուսների միջոցով, լսենք հացին ես Gracias.
Չէ։ Kina. Մերելի խափի գզարտնասնի կնսկսնի Իգնել է գզում եմ վստավեցին ու կործում է Հավատ ողջիկը մեկա Բայց ինքը լուծով է Բայց դուքը լուծես Ես համարամենական Հա, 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 հա